Նախագծի հովանավոր 911 Detox Center. Կյանքը ցույց է տալիս, որ միակ բանը, որը մարդու գլխի վերևը միշտ տեղ ունի, դա հովանոցն է։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, AMJ հեռուստանգիրության ուղիղ եթերում իր աշխատանքն է սկսում Armenian Evening հաղորդաշարը։ Ես ստուդիայում եմ, ես Արմեն Թադևոսյանը։ Ինչ է լինելու այսօր, ինչպես միշտ, շատ հետաքրքիր հյուր, հաճելի իհարկե հարցազրույց, անակնկալ մեր հյուրի կողմից և իհարկե մեր հյուրի հետ մենք կանցկացնենք խաղ։ Այնպես որ ձեզ սպասում է շատ հաճելի ժամանց, դուք այս պահին դիտում եք Armenian Evening-ը, իսկ մենք այս պահին ոնց որ ասած սկսում ենք։ Սիրելի հեռուստադիտողներ, այս պահին սիրով ուզում եմ ներկայացնել մեր նախագծի հավատարիմ գործընկերներին և շնորհակալություն հայտնել մեր եթերում։ Մեր նախագծի գործընկերն է 911 Detox Center-ը, կազմակերպություն, որը օգնում է այն մարդկանց, ովքեր ունեն վնասակար սովորություններ, ունեն կախվածություն, այդ մարդկանց օգնում է վերադարձնում լիարժեք կյանքի, այնպես որ եթե կա նման խնդիր ձեզ մոտ կամ ձեր մտերիմի, ձեր շրջապատում կան նման մարդիկ և դուք ցանկանում եք նրանց օգնել, ապա միայն 911 Detox Center մասնագետները լիովին այդ մարդուն կվերականգնեն և կվերադարձնեն լիարժեք կյանքի։ Հեռախոս համարն է 409-9911։ Ես շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերոջը։ Մեր նախագծի գործընկերն է Armenian Maf Club-ը, իհարկե։ Մեր օրերում մաֆիա խաղ շատ են սիրում բոլորը խաղալ, բայց չգիտեն որտեղ խաղալ, հարցը լուծված է։ Բրբան քաղաքում Armenian Maf Club-ը հենց այն վայրն է, որտեղ դուք կարող եք գալ, շփվեք լավ մարդկանց հետ խաղալ մաֆիա և պարզապես հաճելի ժամանակ անցկացնել։ Իսկ ինչ է հարկավոր դրա համար, դուք կհարցնեք, ասեմ շատ հեշտ, պարզապես պետք է զանգահարել, գրանցվել և հաճելի ժամանակ անցկացնել։ Armenian Maf Club հեռախոս համարն է 424-408-40-40։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, շատ արագ ընթերցեմ այսօրվա ընդգրկված նորությունները և այնուհետև սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Որքան ցածր է մարդու եկամուտը, այնքան ավելի հավանական է, որ նա ֆիզիկական ցավ կունենա առանց իրական վնասվածքների։ Այս նման եզրահանգման են եկել Լոնդոնի քաղաքային համալսարանի սոցիոլոգները։ Ի դեպ, հայտարարությունից անմիջապես հետո սոցիոլոգները ասացին, կլինի մեր աշխատավարձը բարձրացնեք։ Իրլանդական քաղաքներից մեկի իշխանությունները արգելել են փողոցային երաժիշտներին կատարել նույն երգերը և երկար ժամանակ հանդես գալ նույն տեղում։ Պաճառը նրանում է, որ քաղաքապետի սենյակը գտնվում է երաժիշտների հենց դիմաց և նա արդեն հոգնել է ամեն օր 6-8 լսելուց։ Սիրելի հեռուստադիտողներ, այսքանն էին այսօրվա նորությունները, իսկ ընդամենը մի քանի վարկյան անց սիրով կներկայացնեմ մեր այսօրվա հյուրին։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր Armenian Evening նախագծի հյուրն է, շատ հետաքրքիր անձնավորություն, երիտասարդ երգիչ Սերոժ Խաչատրյանը։ Սերոժ ջան, բարի երեկո։ Բարի երեկո, Armen ջան։ Ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում, կարծում եմ հաճելի զրույց կունենանք, մի քիչ կզրուցենք, խոսենք և իհարկե նաև կլսենք մի փոքրիկ անակնկալ քո կողմից, դեմ չես։ Իհարկե դեմ չեմ, ես էլ եմ ուրախ, Armen ջան, շնորհակալ եմ, որ ինձ հյուրընկալեցիք, ես հյուրընկալել եմ ձեզ, AMJA հեռուստաընկերությանն եմ շնորհակալ, ողջունում եմ բոլոր անձնակազմին։ Շնորհակալ եմ քեզ նույնպես, Սերոս ջան, դե իհարկե խոսենք հիմա մի քիչ առհասարակ, միշտ ես մի քիչ հետաքրքրասեր մարդ եմ ճիշտ ասած, և միշտ փնփրտում եմ, որտեղից սկսվեց երգը, որտեղից էս մարդը սկսեց երգել, այ քեզ մոտ ոնց ստացվեց։ Ես գիտեմ, որ դու առհասարակ հենց սկզբնական շրջանում երգի, այսպես, երգի ասպարեզում ուշ ես ավելի հայտնվել, սկսել ես ավելի ստեղնաշրջան, հա, գործիքներից, և մի դեպ շատ հետաքրքիր մի պատմություն կա, կպատմես այդ քո փոքրիկ տարիքում ինչպես առասրել, գիտեմ, սիրելի հեռուստադիտողներ, սերոժ շատ հետաքրքիր կերպ է հայտնվել, այսինքն ուշադրություն գրավել իր ծնողների և ծնողները տեսնեն, որ այս մարդը ունի ունակություն և պետք է, ի դեպ, առանձնահատուկ իհարկե շնորհակալություն, որովհետև շատ կարևոր է, երբ ծնողը տեսնում է իր երեխայի մոտ այդ ունակությունը և նա օգնում է, նպաստում է աջակցումը։ Այ պատմի այդ դեպքը։
Ոնց որ ես փոքրուց դե երաժշտություն շատ եմ սիրել, հենց փոքրուց են նկատել իմ ծնողները, բայց սկզբից հենց իմ մոտ առաջացել էր երաժշտության պայթ, ինչ որ գործիքային երաժշտական գործիք նվագելով, հա, այդ սինթեզ, դաշնամուր, ստեղնաշային գործիքներ, սինթեզ, ու հենց ոնց որ փոքրուց ես այդ երաժշտությունը սենց ոնց որ նվագում էի բերնով, դե այնվաղ սփիքերներ չկային, չէ, այն տարիներին, ես այդ պահերը շատ դար դե չեմ հիշում, բայց չկային, վերջը տենց օրեր էր լինում, որ ես ճիշտ շատ օրեր ու ամեն օր կարելի ասել, հաճախակի եսպես ասած, սենց կորում էի ընտանիքի տեսադաշտից, իմ ընտանիքից, ու սենց առանձնանում էի, գնում էի, ենվա ֆլոմաստեր կա, չէ, սենց թուղթ էի վերցնում։ Հիմա մի քիչ ավելի թիթիզ է, հիմա մարկեր են ասում, ֆլոմաստեր, մարկեր, հաստացել էլ ընդամենը այդ կամ։ Այդ ժամանակը ֆլոմաստեր էր, այդպես տեսել էի ոնց է այդ ստեղնաշային գործիքները, ոնց է սարքված, ոնց է սարքված, ու իմ պատկերացումով ֆլոմաստերով նկարել էի այդ փեդի վրա, սենց փեդ էր ինքը իրականում, փայտ էր լավ, սենց ասեմ, ոնց որ նկարել էի, ու մենք ապրում ենք Մասիս քաղաքում, ու սեփական տան մեջ, ոնց որ ունենք բակ, նաև հողամաս ունենք, չէ, հողամասը, ոնց որ ես գնացել էի հողամաս, մեր հողամաս, ու իմ ծնողները դե պարզեր չէին տեսել։ Չեն գտնում, որտեղ կորել էր, հա։ Հա, բոլորը ասած դուր դեն վախտել հեռախոսներ, դե քաղաքային էր, չէ՞, այս լարով։ Լավ, լարով չէին կարող զանգել, բան որտեղ, ընկել ինձ էին մանեկե, ու ես իմ ընտանիքը խառնված, ոնց որ մանա գալի, ինձ մարդեն մամաս խառնվել, արդեն բոլորը խառնվել են, իրար ես նստած հողամասում, այդ փայտը նկարածի վրա, ես պատկերացնում եմ, որ ես հարսանիքում եմ, ինչ-որ միջոցառման եմ գտնվում, ու ես բերանով նվագում եմ ինչ-որ երաժշտություն, ու այդպես մայրիկս ոնց որ ասում է, հլը սպասեք մի հատ, ես գնամ Հայաթում մանգալ, մի բան, ու գալիս ինձ ճարում են մեկ ժամ, երկու ժամ, հետո դա չգիտեմ ինչքան են մանեկել, իրականում։ Ես պատկերացնեմ իրանց վիճակը, որքան են ամենք շատ դեպրեսիոն ու սենց ծանր վիճակում, ու ես էլ բանից վեխաբար, հա, տենց, անում եղ երեխա, նվակ երաժշտությամբ եմ տարված, ու այդպես մեկ երկուսը տենց առիթների ժամանակը, թեկուզ Բաքում, որ մեր փողը Հայաթում հավաքվում էինք մեր հարևաններով, այսպես ասած, մենք հարևաններով դե նաև ասեմ, որ շատ մոտիկ ենք, իրար ընտանիքներով կարելի ասել, այտենց հավաքվում էինք, ու ես առաջ էի գալի, ուզում էի իմ իմացածը, ես դե գիտը կրթված չէի այդ պահով, բայց իմ մեջ ինքնուսյուց էր եկել դեպի, ուզում էի ցույց տայ ժողովրդին, որ տեսեք, ես կարում եմ սենց ինչ-որ մի բան անել, այտենց նկատեցին իմ ծնողները այդ ամեն ինչի մասին, այդ ամենը տեսան, և արդեն սկսեցին, արդեն երաժշտական Մասիս քաղաքի, գնացի Մասիս քաղաքում երաժշտական դպրոց, դե դու գնացիր, բայց դեռ գնացիր ստեղնաշային գործիքներ, այսինքն դաշնամուր, բայց արդեն այդտեղ նաև որ ես նվագում, տենց արդեն վոկալ համել երգում եմ, համել երգում եմ, օ շատ լավ, իմ մեջ համ նաև նվագել էր, այդպես էլ համել երգելն էր, ոնց որ այդպես տարա ինձ որոշեցինք, որ գնա, բայց Սերժ ջան, ինչ էր երգում, այսինքն որ թե տվյալ պարագամսիկին, որ դու սենց նոտաները խփմեր, կա պետք է երկեր ունակ դո ռե մի ֆա սոլ, չէ, պետք է երկեր, չէ, ինչ որ լսել էի TV-ը, ինչ որ այնպես մուզիկալի ցենտրը, ինչ որ իմ մեջ տպավորվել էր, ես փորձում էի էտի վերածել իմ այդ տեղի վրա, ոնց որ ես առիթի մեջ եմ նվագում եմ այդ ամենը։ Ի դեպ, դու ասացիր ֆլոմաստերը, հա, հին բարի, հիշում ես, դուք այդպես անում եք, այսինքն որոշակի առումով երբ որ ֆլոմաստերը դու փորձում էր ներկել եւ նա չէր ներկվում, այսինքն ներկա արդեն չորացել էր, կար շատ լավ միջոց, եթե դու չգիտեմ, գուցե չես հիշի, մենք բացում ենք այդ ֆլոմաստերները եւ սպիրտ ենք լցնում կամ ուղ ենք լցնում մեջը եւ մենք ինքնուրից օգտագործում ենք եւ կարելի է ասել մշտական դու ներկոմոտ ֆլոմաստեր,
Այդ դիպի հետաքրքիր։ Ես հիշում եմ Արմեն ջան այդ ժամկները, որովհետև ես էլ էի անում։ Դու ես արա։ Դե քո դեպքում պարտադիր պետք էր, որովհետև եթե չլիներ, պաստում քո ստեղնաշային գործը կհասած կմնա։ Բայց դե իհարկե իմ ծնողները ինձ չեն թողել։ Դե բնական է, որովհետև արդեն ես այո, մեր հաղորդման հենց ավարտ սկզբում հենց ասեցի, որ դա շատ լավ է, պաստորեն տեսել են, որ կա ունակություն, այսինքն կա ձգտում, և օժանդակել են, աջակցել են քեզ, որ դու շարունակես այդ գծով, ինչը և այսօր արդեն դրա արդյունքը կա։ Իսկ հետո երաժշտական դպրոցից հետո, այն ամենայնիվ դպրոց ավարտելուց հետո դու շարունակեցիր երաժշտական։ Ես շարունակեցի ու ինձ հայրիկս որոշեց, որ ավելի ինչ-որ պրոֆեսիոնալ մակարդակի սովորեն, որովհետև ես օրորի հասկանում էի, որ ես գտել եմ իմ զբաղմունքը, իմ մասնագիտությունը։ Այդ ժամանակ ես մասնագիտություն էի փնտրում, կարելի ասել, ու ոնց որ իմ հայրիկս էլ էր շատ սիրում երգը, երաժշտությունը, ու այդ ժամանակ, որ ես հիմա եմ հասկանում, կարելի ասել, որ ինչքան շատ էր սիրում ու ինչքան շատ էր ուզում, որ ես հենց այդպես երգեմ, իրա երազանքներ, որ ինձ տեսնի երգելուց երաժշտության մեջ, ու որոշեցին ծնողներս, հայրիկս ինձ տարավ Երևան արդեն, ու ինձ ծանոթացրեցին իմ շատ լավ արդեն վարպետ, Էդվարդ Բեգլյանիս հետ, որը որ իմ շատ սիրելի իմ ուսուցիչն է, այո, իհարկե դարձավ իմ ուսուցիչը, ու ես շատ սիրում եմ իհարկե իրան։ Եվ նաև կարող ես դեպ ողջունում եմ իմ վարպետին, իմ ուսուցչին, ողջունում եմ Էդվարդ Բեգլյարյան ջան, մեկ նաև ու այդ տեղից ես սկսեցի Էդվարդ Բեգլյանի մոտ հաճախել, փոքր ու շատ փոքր էի ես, դաժե ինձ հիշում եմ իմ հայրիկ այնքան շատ էր ուզում, որ ես լինեմ այդ ամեն ինչի մեջ։ Բայց հայրիկը ուզում էր, որ դու նվագես, թե երգես։ Չէ, հայրիկս հենց ծանոթացել ենք Էդվարդ Բեգլյանի հետ, ինքը ասելա դու պետք է երգես, պետք է երգես ու այտենց շատ ասիրեն, անախ ինքը ուզում էր, որ երաժշտության մեջ ես լինեմ, ես սինթեզ էի դե, որ տեսել էր ինձ մանկուց սինթեզ, ինքը փորձում էր սինթեզիզ ես գնայի, նվագեի սինթեզ, բայց ինքը շատ սիրում էր իհարկե երգել։ Եվ հետո այնուամենայնիվ այո, երգը սկսեցիր երգել, հիմա դե արդեն երգում ես, պաստորեն էլ նվագել, չէ, նվագել շատ շուտվանից չեմ երգում, որովհետև հասկացա, որ ես էլ եմ արդեն, դա արդեն մասնագիտություն չի ինձ, զուտ էլի, երգով ես իմ աշխարհն ես սիրում եմ երգել։ Իդեպ Սերոժ ջան, նաև իհարկե շարունակեցիր այդ ամենը արդեն ավելի լուրջ, բայց Զավյալ Պարագայում իհարկե սովորելով, ավարտելով այդ ամենը, այնուամենայնիվ երաժշտական աշխարհ ներկայանալը, մտնելը, հա, եթե կարելի ասել, ներխուժել, այսպես ասեմ, բավականին դժվար է։ Այ քեզ մոտ ինչպես դա ստացվեց, որովհետև դու երիտասարդ, այսինքն դեռ իհարկե քեզ մոտ ամեն ինչ արջևում է, բայց այնուամենայնիվ քո երիտասարդ տարիքում դու արդեն բավականին այսպես ուներ, այսպես քո լսարանն երգում էր տարբեր տեղերի, դե մրցույթների էս մասնակցել, ես գիտեմ, Պիտի Գորս քաղաքում, ես ցիտիկները ասացին, եկան ցիտիկները շշել, սփսացին, ասացին Պիտի Գորսկում, եւ այդ բայց մրցույթի մասին կպատմես մի երկու բառով, բայց առհասարակ մուտքը ինչպես ստացվեց եւ նաեւ այդ մրցույթի մասին։ Առհասարակ մուտքը նաեւ այսպես է, Արմեն ջան, ես նախ ասեմ, որ ես որ այցելում էի, գնում էի սինթեզ նվագելու, իմ շատ լավ ընկերն է ինքը դարձել հետո, ինձնից դե ավակ ընկեր է ինքը իրականում էլի, բայց իմ շատ լավ ընկերն է դարձել ու ես իրանից լիքը բան եմ սովորել իրականում, այդտեղ ինքը աշխատում էր ռեստորանում, ինքը ինձ տանում էր հետը, որ ես ինչ-որ պրակտիկա հատպես ասված, որ ես տեսնեի ոնց է հաճախորդի հետ, ոնց են հանդիպում երաժիշները, վերջ։ Կամ չթողնես, որ հաճախորդը մոտենա, որ մենք հանգարում։ Այդ ասպարեզը, այո, իհարկե, վերջը, ու ես ոնց որ նստած եմ, ես չէի մոտիկամ, ես չէի, այդ վաղ պես ես երգում էի արդեն, սովորում էի, ոնց որ ես չէի գնում, չէի երգում, բան չէի անում, այդպես զուտ նայում էի, որ ինձ փորձ լիներ այդ ամեն ինչը, նստած եմ, հաճախորդն է մոտիկանում երգիչին, այդ ինքը երկար տարվա երգիչ, լավ էլի մեր ավակ ընկերը, մոտեկանում ու ասում է,
հենց հիմա պետք է գետաշենը երկեք։ Ու ես օրեր առաջ Էդրանից, երկու օր առաջ, ես ցայնագրվել եմ գետաշեն երկը համերգի ժամանակ, ինչ որ պետք է համերգ ունենայի, ցայնագրություն էինք ունեցել նաև, որ ունենայի այդ երկը սիրում, ու ես այնքան էի այդ երկը երկել, իրականում սովորել, որ պատրաստ էի։ Ինձ երևի թե ինձ քնից զարթացնային ասեին, երկը ես կերկեի դի։ Սենց մի անգամից զարմանում եմ, որ ասում եմ, ոնց գետաշենը, ես թուրքական ես երկեմ, ու ինքը ժիվոյի օրկեստրա լինում այդտեղ, կենթանի նվագախումբ լինում, ու ես առաջին անգամ պետք է դուրս գամ բեմ ու կենթանի նվագախմբի հետ երկեմ գետաշեն, բայց ես ինձ սենց դա ոռնի, ասում եմ, ես կերկեմ, ոչ իրական տոնայնությունն էլ չեմ իմանում ոնց ասեմ, որովհետև ես դա իրականում չգիտեմ, բայց համարձակորեն դուրս եմ գալիս։ Հանչով մարդիկ նայում են, որ ով է ես երեխան, ով է, որտեղ ես շատ փոքր եմ մտնում, ու ես երկում եմ, այդտեղ բոլորը ծափ են տալի, ու ինձ մոտ ստացվում է այդ ամեն ինչը, ու ես այդ օրվանից արդեն կամաց, որ գալիս էի նորից այդ ռեստորան, ինձ ասում էին, խնդրում եմ, հելի արդեն դու մեր երկել ես երկերը։ Սերոժ ջան, այդ պիտի գործքում ես մասնակցեցի, ինչպես է կոչում մրցույթը, ինքը միջազգային մրցույթը երկիչների, բայց դուք այնուամենայնիվ այնտեղ որոշակի առումով, ես գիտեմ, ինչ որ մի խնդիրներ է եղել, ի՞նչ կպատմես, որովհետև ոչ իհարկե քեզ այդ ոչ քո մեղավորությամբ, բայց այնուամենայնիվ ի՞նչ է եղել այնտեղ Պետերգորսկում մրցույթի ժամանակ։ Շատ տարիներ անցել, իրական որ հիշում եմ, շատ երջանիկ պայերը, մենք գնում ենք իմ վարպետիս, իմ ուսուցչիս դասանով, այտենց մի քանի հոգով, կարելյան տրված, դուրը գնում ենք արդ երկի Ռուսաստան, ինչ-որ միջազգային մրցույթի մասնակցելու վերջը, համերգ արդեն սկսում է, ամեն ինչ օքեյ է, դա Պիտիգորս քաղաքում է, ամեն ինչ օքեյ է, շատ հանդիսատես կա, ես նաև ասեմ, որ ես առաջին անգամ էի գտնվում այդպես շատ մեծ բեմում, որտեվ ինքը շատ մեծ բեմ էր, ու բոլորը կամ մարդիկ նստած էին էլի այդտեղ դահլիճում, վերջը համերգը գնացել է, ես թե մեջտեղի հատվածում էի, թե վերջում լավ չեմ հիշում, այդ դու սպասում ես քո հերթին, սպասում եմ իմ հերթականության, որ գնում ու մեկը մեկից երգում է, ու նենց չէր հայերեին մենակ, այսինքն բոլոր տարբեր երկրներից եկել էին ու փորձում էին ցույց տալ իրանց երկիրը, թե իրանց նաև երկի վերջը, այդպես ես պատրաստում եմ, որ պետք է լավ հանդես գամ, ամեն ինչ օքեյ է իմ մոտ, ես շատ լավ պատրաստվել եմ իրականում երկար ամիսներ, ու իմ ընկերները, ոնց որ դաս ընկերներն էին, բայց շատ լավ ընկերներ էին ձեռք բերել հենց այդտեղից նաև, որ շատ լավ կարելի ասել ընկերներ եւ վերջը, այդպես ինձ մոտիկ դու մի ասա, այդպես նայել տեսել են, տեսած են լինում այդ ցուցակը, ինչ հա, այդպես հա ասում։ Հա, այսինքն հերթականությունը, որ երբ դու պետք է ելույթ ունենաս, ինչ որ ուզում են, ինչ որ կատակ անեն ինձ հետ, նայում են իմ անունը ու տեսնում են, որ մոցիչկա են դնում այդ հաղորդավար, հանդիսավարը, մոցիչկա դնելով գալիս է, այսինքն երկիչը կատարեց, հաջորդ երկիչը։ Հա, այսինքն պետք է քեզ հայտարարեն։ Սյո, պետք է ինձ հայտարեն, դուրս են գալի հանդիսավարները, հայտարարում են Սերոժ Խաչատրյան, բեմա արթակում է ես ինչ երգով Սերոժ Խաչատրյանը, ու ծափերը ամբողջ դալիճում ծափեր են տալի, Սերոժ Խաչատրյանը չկա, ինչ ա եղել Սերոժ Խաչատրյանի հետ, ընկերներս ինձ խաբել են, այո, պաստորեն, այո, տարել են կուլիսից հանել են, այսինքն եթե կուլիսում բեմի հետ նամասում չես, դու չես լսի, այո, ես գնացել եմ, ինչ արել, գնանք ստեղ մի քիչ կանգնենք, խոսանք, կատականք, մեկ էլ ընտեղից դահլիճից տեսնում են, որ չկա Սերոժ Խաչատրյանը, հանդիսավորները ֆրում են, որ հեսա դուրս է գալիս, Սերոժը չկա, ես էլ տեղյակ չեմ, որ ես եմ, ասում եմ, ընկերներ ջան, դե գնամ ներս, հեսա իմ հերթը, չէ, հանգիստ էլի, ու ներսից վազելով գալիս են երեխաներից մեր, ասում են, շուտ հասի քո հերթնա, քեզ էլ հայտարարել են,
Ինչ կլնես շունչակատոր վազում շունչակատոր վազելով գնում եմ շունչս կդրվում անգամ չեմ կարում ասեմ բարև ձեզ չեմ կարող ասել այդ ամեն ինչ որտեվ վազել եմ շունչս կդրվում ու ես պետքա կենթանի հնչողությամբ կատարեմ այդ երգը ասենք կարելի էր կարող էինք մի քիչ ոտ բայց այդպես չէ էլի դե ես հասկանում եմ վիճակը բայց այնուամենայնիվ դու 10 լավագույն տասնյակի մեջ ես այդ անգամ այդ դեպքում այնպես է բրավ էլի 10 լավ իսկ կոնկերներին ասենք որ այդպես բաներ պետք չի անել թող մարդը նորմալ է շատ լավ Պողոս ջան եւ մինչ անցնենք մեր հաղորդման երկրորդ էջին արդեն Միացյալ Նահանգներում արդեն գտնվում ես բավականին երկար ժամանակ Եվ այստեղ շարունակում ես արդեն երկում ես գիտեմ որ մենք իհարկե խոսենք մոտակա պլանների մասին ինչ է սպասում բայց ես գիտեմ որ նաև այստեղ արդեն տեսահոլով ակես նկարահանել երկերը իդեպ ես ուզում եմ մի քիչ քո երկերին առանձնանամ առանձնահատուկ խոսեմ քո երկերը մի քիչ յուրահատուկ են այն առումով որ դու ավելի էստրադային երկեր ես երկում այո չէ ավելի էստրադային երկեր ավելի ոչային ինքը էստրադա որը բավականին քիչ է մեզ մոտ որովհետև Դե ժամանակին մենք ունենք հայկական էստրադա, հետո հայկական էստրադան վերացավ, դեպի գնացինք ավելի շուտ, այսպես 6-8 տարբերակին հայկական էստրադան վերացավ, եւ շատ քիչ երգիչներ կային, որ այսպես այդ հայկական էստրադային ոճը կար։ Այդ դու երգում ես այդ տիպի երգեր։ Դա հրոսեք դժվար չի քեզ եւ ո՞նց ես ընտրությունը կատարում։ Այո, ընտրությունը այսպես է, այդ ես նախ ասեմ, որ ես սովորել եմ իմ ուսուցչի մոտ ժողովրդական բաժնում, ու ես պարապել եմ ժողովրդական երկեցացան ու շատ եմ սիրում ժողովրդականը, բայց որ արդեն ավելի մեծ տարիքում, որ արդեն ես կարողանում էի հասկանալ երաժշտությունը, ես նախ միջև հիմա էլ սիրում եմ ժողովրդական երգը։ Երկում եմ նաև ժողովրդական, բայց այդ ոճը ինձ հասկացա, որ էստրադային այդ թեկությամբ, հա, այդ իմ էս երգեցողությունը, ես հասկացա, որ ես ինձ դուր է գալի թե մեղեդին, թե իր ամեն ինչը, էլի այդպես, թե հենց էստրադային ոճը շատ ես սիրում եմ իրականում։ Շատ լավ։ Դե մենք անպայման իհարկե քիչ ուշ կզրուցենք առասարակ դե տեսահոլովակի մասին ավելի եւ իհարկե նոր երկերի մասին։ Հիմա Սերժ ջան, ուզում եմ ասենք մեր հաղորդման երկրորդ էջին։ Այս էջում մեր հյուրերի հետ մենք հիմա լսելու ենք 3 երգ, երկի հատված, կարճ։ Երգը ընդհատվելու է եւ շարունակությունը քեզ ասելու են, որից մեկ տարբերակը լինելու ճիշտ, 3-ը սխալ։ Փորձում ենք, այսինքն, մենք տվյալ պարագայում ես իհարկե մեր հյուրերին միշտ ասում չենք ուշադրություն անում ով է երգում, դա ոչ մի կապ չունի երգողը, մենք պարզապես լսում ենք երգի բառերը, հա? Եվ հիմա տեսնենք, կփորձենք տեսնենք, կհաղթես թե ոչ, ամենեն դեպս մենք շատ պարզ ենք, այսպես միասին իրար հետ խաղենք անցկացնելու, ոչ մի այսպեսի նման բան չենք անելու, որ հանկարծ երգը չհնչի եւ դու չլսես, ես մոտավորապես հիշում եմ, ինչ որ կո գլխի խաղացել են կոնկերները, փաստը առաջ են կանգնացրել։ Մենք փաստը առաջ քեզ չենք կանգնացնում, մենք այդպես միասին խաղում ենք եւ նաեւ մեր հերոստատիտողները նույնպես իհարկե ակտիվորեն կմասնակցեն։ Պատրաստ ենք։ Եվ այսպես իրեն հերոստատիտողներ Սերոժ Խաչատրյանը հենց հիմա այսպես սկսում ենք մեր անցնում ենք մեր հաջորդ էջին եւ խնդրեմ առաջին երկի հատվածը ուշադիր լսենք Լոնդոն, Մոսկվա, Երևան, թե Դելի, հնդիկ, հայ, հիմա շարունակությունը, հնդիկ, հայ, թե օտար երկրացի, հնդիկ, հայ, թե ճապոնացի, հնդիկ, հայ, թե մեքսիկացի, եւ չորրորդ տարբերակը, հնդիկ, հայ, թե գլենդելցի։ Իհարկե կարծում եմ, որ որը, օտար երկրացի, ճապոնացի, մեքսիկացի, գլենդելցի։ Ես սկիզբ ուզում եմ նորից գրել Լոնդոն, Մոսկվա, Երևան, թե Դելի։ Հնդիկ, հայ, թե օտար երկրացի, թե ճապոնացի, թե մեքսիկացի, թե գլենդելցի։ Առաջի տարբերակը կա։ Օտար երկրացի։ Օտար երկրացի։ Այսինքն, իսկ ինչու՞ օրնակ ոչ մեքսիկացի, գլենդելցի։ Որտեվ ես գլենդելից չեմ փորձեցի։ Հա, դու գլենդելից ես դրան, որտեղից ներողություն դու որտեղ։ Ես Նորթ Հոլիվուդ եմ։ Նորթ, թե Նորթ Հոլիվուդցի։
տենց կարենք փոխենք, չէ՞։ Կարծում եմ, որ գլենդելսի չի լինի։ Դրեցինք մի կողմ, այսինքն մեզ մոտ մնում է թե օտար երկրացի եւ թե ճապոնացի։ Ճապոնացին էլի չէ։ Կարծում եմ կարող ճապոնացին։ Կարող է։ Բայց կարող է եւ օտար երկրացի։ Այստեղ ո՞նց կան օտար երկրացի կամ ճապոնացի։ Դե մեքսիկացի հաշվառնելով որ չցանկացավ ընտրել այս տարբերակը։ Սերոժը մենք թողնում ենք մի կողմ, գլենդելսի նորթ հոլիվուդսին ենք դնում մի կողմ։ Դալիջի օգնություն չէ չունենք, ունենք իմ օգնություն։ Լավ, 50-50 կարող ենք։ 50-50-50-50-ը մաքրեցին, երկու սխալ տարբերակը մեզ մոր մնաց, թե օտար երկրացի, թե ճապոնացի։ Ես ընտրում եմ որը։ Չէ, լավ։ Առաջի տարբերակը։ Օտար երկրացի, ճապոնացին չենք ընտրում։ Պատասխանս առաջին։ Ճապոնացին չենք ընտրում։ Չէ, աշկիսը ճապոնացին չի լինելու։ Հա։ Չէ, հաստատ։ Շատ լավ, դե երկու տարբերակ ունենք, եթե անգամ սա սխալ լինի։ Լոնդոն, Մոսկվա, Երևան, թե Դելի, հնդիկ հայ, թե օտար երկրացի, այս տարբերակը ընտրեց Սերոժը, չնայած հնդիկն էլ է օտար երկրացի մեզ համար, բայց ամենայն դեպս։ Լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք երկրորդ երկրացին, խնդրեմ։ Հնդիկ հայ թե ճապոնացի, իհարկե մի քիչ անհասկանալի, ինչ գործ ուներ այստեղ ճապոնացին, բայց ճապոնացին կարծում եմ ամեն տեղ գործ ունի այսօր։ Ես ասում եի, այդ ճապոնացին ալի։ Դու ուզում ես ասել, ոչինչ, մենք երկու տարբեր։ Զգում եի այդ ինձ իմ մեջ զգում եի, որ որովհետև իհարկե մենք մանկուց սովոր ենք made in Japan, նշանակում է դա արդեն լավ է։ Ոչինչ, 1-0 պարտվում ենք, բայց դեռ երկու տարբերակ ունենք։ Շատ լավ։ Պատրաստ ես։ Ճապոնացիկ։ Մի նեղվի։ Գնալու եմ Ճապոնիա։ Եվ այսպես 1-0 առաջում պարտում ենք Սերոժը, խնդրեմ երկրորդ երգի հատվածը։ Ես ջահել տղա եմ, շարունակությունը։ Ես ջահել տղա եմ, տես գիտեմ կարոտ։ Ես ջահել տղա եմ, լայք գիտեմ կարոտ, այսօր դա շատ ակտուալ է։ Ես ջահել տղա եմ, քեզ եմ ես կարոտ։ Եվ չորրորդ տարբերակը, ես ջահել տղա եմ, լսեցիր այ լակոտ։ Այս լակոտ։ Այս տոնով։ Տես գիտեմ կարոտ, ես ջահել տղա եմ, տես գիտեմ կարոտ, լայք գիտեմ կարոտ, քեզ եմ ես կարոտ, լսեցիր այ լակոտ։ Այս 4 տարբերակից մեկը ճիշտ է, ես առաջարկում եմ միանգամից լսեցիր այ լակոտ։ Այդպես, ես ոնց մի շտարիկ տես գիտեմ կարոտ, մեկ էլ 3-րդ տարբերակը ո՞նն է։ 3-րդ տարբերակը քեզ եմ ես կարոտ։ Ես ջահել տղա եմ, տես գիտեմ կարոտ, քեզ եմ ես կարոտ։ Այսինքն կլայք գիտեմ ես կարոտ, մենք չենք հա այդ տարբերակը։ Այսօր գիտես բոլորը միանգամից մենք կխնդրեմ կլայքեք։ Մի քիչ ինչա լայքեն։ Չէ, բայց մենք կլայքեք, բայց չես հասկանում ինչա լայքեք։ Հələ մի հատ էլ ասում ես կմեծացնեք նոր լայքեք։ Յա, բարի ձեզ։ Շատ հեշտ երկեր են, էլ ախ։ Իհարկե շատ հեշտ են։ Տես գիտեմ կարոտ, քո տեսքին եմ կարոտ։ Տեսքիդ ես կարոտ եւ լայքիդ կարոտ, քեզ եմ ես կարոտ եւ լսեցիր այ լակոտ, որը կարծում եմ շատ ակտուալ է միշտ եղել բոլոր ժամանակների շրջանում։ Տեսքիդ կարոտ։ Արեք ընտրենք որը։ Ոայ։ Ես ջահել տղա եմ։ Ես ընտրում եմ ճիշտ պատասխանը։ Ճիշտ պատասխանը որը։ Ճիշտ պատասխանը։ Շատ դիվանագիտոր են մոտեցավ Սերոժը մեր խաղի։ Արեք ընտրենք այդ առաջին ասի կրվեց, պարտվեցի էլի, արեք ես անգամ գոնե երրորդ ընտրեմ։ Չէ, այտենց տարբերակը առաջին ինքը էսպես նշանակություն չունի, որ հանկարծ մեկը, ինքը կարող է 3 անգամ էլ լինի առաջինը ճիշտ պատասխան, այտենց մի կենտրոնացեք դրա վրա։ Տեսքի քեզ։ Ես ջահել տղա եմ, տեսքի դեմ կարոտ։
Întrebăm în care citați. Deci, cât timp ești cam? Ai singur like-it, ce încanum? Ce, vorte, ham naiv harmonia, na, bărnum funkel, na, bărnum ethoskeri meci. Ham el de like-it. Ești șat nereușun, ești jahel, da, gaim, lăsă-ți ai lacot, da, ce bărnum? Lăsă-ți ai lacot. A, ce bărnum? Care vor hocuța galis? Ես ջահել տղա եմ, տեսքիտեմ կարոտ, այս տարբերակ ընտրեց Սերոժը, ճիշտ է, դա թե ոչ, մենք հիմա կլսենք բոլորս և կանցնենք մեր երրորդ վերջին երգին, խնդրեմ. Այո, հաղթեցի։ Ա, մեկ-մեկ, դսակ ճիշտ կուշակեցիր, շատ ճիշտ իհարկե ընտրություն էր, մեկ-մեկ, այն մա Սերոժ ջան, երրորդ վերջի երկն ենք լսելու, վերջին երրորդ երկն ենք լսելու, և հիմա պետք է հասկանանք, կհաղթենք, թե ոչ, պատրաստ ես, կենտրոնանում ենք, մուրանում ենք բոլոր լակոտներին, լակերը, Ca vorușaki, iar când m-am nucit, băi, patru stâng. Iar când. Iar ori vercin, iar când hat față hântrem. Սիրիր, սիրիր, այնքան շատ, որ ամեն ինչ մոռանամ, սիրիր, սիրիր, այնքան շատ, որ պարտքերս մոռանամ, պարտքը դու ինքն ասում, սիրիր, սիրիր, այնքան շատ, որ քո սիրուց խենթանամ, և չորրորդ տարբերակը, սիրիր, սիրիր, այնքան շատ, որ ասեմ, վայ քորանամ, Ուսման հոսկան ես երբ ես երկերը։ Այս երկերը հատուկ գրվում են մեր հաղորդման համար, արմեն նիրում ենք հատուկ մեզ համար են գրվում, ինչի համար ես նորակալություն եմ այդում մեր բոլոր ընկեր ընկերույներին երկերի հետ կապված։ Որ ամեն ինչ մոռանամ, որ պարտքերս մոռանամ, որ քո սիրուց խենթանամ, որ ասեմ վայ քորանամ Այդ ենք ընտրում, սիրիր, սիրիր, չէ, ինքը շատ տրամաբանական այս, սիրիր, սիրիր, այնքան շատ, որ ասեմ, վայ քորանամ, ինքը շատ տրամաբանական, ոյտև երկի մեջ ոնց հա բարեր ասում, ասում, դու ինձ սիրիր, սիրիր, այնքան շատ Այկ ընտրենք ճիշտ պատասխան երորդ։ Շատ բարի, պարտքերս մորանամ, չէ տրենք, ասում եմ, ենք անին սիրես, մինչև պարտքերս ջրվի, ոտեր նայ, ինքը պարտքա տվել, հիմա չի կարող անում պարտքը վերադարձնել, մտացում է Կարծում եմ, որ երրորդ տարբերակն է լինելու։ Որ քո սիրուց խենթանամ։ Որ քո սիրուց, ոնց էր, սիրիր, սիրիր։ Սիրիր, սիրիր, այնքան շատ, որ քո սիրուց խենթանամ։ Իհարկե։ Իսկ սիրիր, սիրիր, այնքան շատ, որ ամեն ինչ մոռանամ, դա չէ։ Չէ։ Ինչու՞։ Նո, ես էլ որոշակի առումով պարտքի հետ կապված, որովհետև ինչ-որ բան պետք է մոռանա։ Որտեւ սկզբից չէր ինքը բարերը երկում ենպես, որ ինչ-որ ինքը պրոբլեմ ունի։ Չէ, դե որ ասումա սիրիր, սիրիր, այն կար շատ, ինձ թումա արդեն կա որոշակի առումում, չոր պրոբլեմացիկ բան ասիր, այն կար շատ, ինչքան շատ, էլի, իմա Սիրիր, սիրիր, այնքան շատ, որ պարտքերս մոռանամ, սիրիր, սիրիր, այնքան շատ, որ քո սիրուց խենթանամ։ Ես ընտրում եմ երրորդ տարբերակը։ Որ քո սիրուց խենթանամ։ Այսինքն, որ ամեն ինչ մոռանամ, չենք ընտրում։ Ոչ։
Պարտվել, պարտվել։ Շատ բարի, ուղակի տես, ես երկը չեմ, կնտրես, որը դու կցանկանաս, բայց սիրիր, սիրիր այնքան շատ, որ քո սիրուց խենթանամ ու ինչ, հա ինչ, ինչ, հա ինչ, էտա, չգիտենք ինչ, բայց, սիրիր, սիրիր այնքան շատ, որ ամեն ինչ մոռանամ, ինչ որ բան կա մեջը, որ ինչ որ բան մոռանա, ինչ որ բան կա տակը. Չէ, ես կարծիքս չեմ փոխել մեկը։ Չես փոխում կարծիքը։ Որ քո սիրուց խենթանա։ Այո, պարտվել, պարտվել։ Շատ բան։ Դե ես փորձում եմ ամեն դեպքում, որ դու հաղթես, բայց դե ինչ արած, դու ընտրեցիր որ քո սիրուց խենթանա եւ պարզապես անհնար է քեզ շեղել։ Թե դեռ ժամանակ ունես։ Ոչ, ես կարծիքս չեմ։ Որ քո սիրուց խենթանա, այս տարբերակը ընտրեց, Սերոժը հիմա լսենք ճիշտ տարբերակը եւ անցնենք առաջ։ Ես հաղթեց։ Բրավո, հաղթեց, հաղթեց իրոք։ Ես ազնիվ հաղթեմ։ Այո, ազնիվ մեր մոտ ազնիվ հաղթում են եւ ազնիվ պարտում են։ Մոտ ամեն ինչ ազնիվ է։ Բայց դու իրոք ազնիվ հաղթեցիր, որովհետեւ ես ընդհանրապես քեզ չեմ հուշել։ Սովորաբար, այո, սովորաբար ես մեկ-մեկ հուշում եմ, մեր հյուրերին քեզ չհուշեցի, որովհետև դու ճիշտ ես ասում։ Շատ լավ։ Սերժ ջան, հիմա կխնդրեմ մի քիչ այ անցնենք, խոսենք մոտակա պլանների մասին, տվյալ պարագայի մասին խոսեցինք, որ տեսահոլովակ ես պատրաստ է, պատրաստում ես նաև նոր տեսահոլովակ էլա, չէ՞ սպասում։ Այո, մի քիչ զրուցենք այդ ամենի մասին, Ես այստեղ ունեցա Արմեն ջան առաջին իմ կարելի ասել պրոֆեսիոնալ ծրագիրը, տեսա երգի եւ տեսալովակի պրեմիերա, նաեւ համ իմ երգն էր, իմ հեղինակային երգն էր եւ Օ՜, հեղինակային երգն է։ Հեղինակային երգը իմ երգն է եղել։ Հա։ Խոսքերի հեղինակը իմ լավ ընկեր Տաղանդավոր Հովհաննես Օկասյանն է։ Ահա։ Հայաստանի իմ ընկերների օգնությամբ եւ այստեղի ընկերների արդյունքով կարելի ասել ստացանք մի հատ շատ գեղեցիկ երկի անունը ինչպես է Սիրտս արելես կես Սիրտս արելես կես ահա տեսնում եք իմ առաջի երգը այդպես Սիրտս արելես կես երգը ունեցանք տեսահոլովակով մոտ օրս ենք ունեցել այնպես չի մեկ ամիս արդեն Ահա նոր է այո նոր է իհարկե Եվ արդեն պատրաստում ենք, պատրաստվում ենք նաև երկրորդ տեսահոլովակին, որովհետև ունենք Այսօրտի մյուս կեսի մասին։ Այո։ Եվ այո, երկրորդ տոնը։ Երկրորդը այս պահին աշխատանքները դեռ կատարվում են գործիքավորման վրա, ոնց որ երաժշտություն ենք ստեղծում, որպեսզի գործիքավորումից առանջիրովկայից հետո, so Այնուհետև անմիջապես հետո արդեն գործիքավորումը լինի, արդեն պատրաստ կլինի։ Առաջ աստված իհարկե կգնանք տեսահոլովակին, որը որ շնորհակալ եմ այստեղ իմ տաղանդավոր ընկերներին նաև, որ իմ կողքն են, ինձ այդքան լավ իմ հետ աշխատում են ու փորձում են ստանան ինչ որ գեղեցիկ տեսահոլովակ ու Փարք Տիրոջը կարելի է այսպես Փարք Աստծո, որ ունեցանք գեղեցիկ տեսահոլովակ ու շարունակում ենք այդպես։ Շատ լավ, Սերոժ ջան, դե քեզ մաղթում եմ հաջողություններ, ես կարծում եմ իրոք արդեն սկիզբը տրված է, գեղեցիկ իրո ինչպես դու ասացիր եւ հեղինական երգ, որը էլի շատ կրկնակի իհարկե ասում եմ բրավո եւ կարծում եմ դեռ շատ եւ շատ երգերով իհարկե կուրախացնես բոլոր քե երկրպագուներին։ Եվ հիմա մեր հաղորդման ավարտին մի փոքրիկ խնդրանք անակնկալ, որը պարտադիր մեր հյուրերին մենք այսպես խնդրում ենք, որպիսի նրանք տվալ պարագայում երգիչները մի երգով, հա, մեր հեռուստադիտողներին իհարկե ողջունեն մեզ բոլորիս։ Դու ճիշտ ասած չգիտես, հիմա մենք ինչ երգենք կընտրե, Սերոժ ջան։ Ես լինեմ անկեղծ, դու խոսեցիր իհարկե, որ դու շատ սիրել ես ժողովրդական երգեր, երգում ես ժողովրդական, եւ մենք մի քիչ այսօր էստրադայինից, հա, մի քիչ քո ոչից, մի քիչ շեղվեցինք, եթե կարելի ասել, եւ խնդրելու ենք, այո, հա, դու ջուր խմի, հանգիստ որ պատրաստվես։ Եվ մենք խնդրելու ենք իհարկե մի հրաշալի երգ Գուսան Շերամի Պարտեզում Վարդեր Բացված երգը մեզ համար, մեզ բոլորիս համար։ Քո տաղանդով եւս մեկ անգամ փայլես եւ ներկայացնես մեր հեռուստադիտողներին, մեզ բոլորիս, դեմ չես լինի։ Իհարկե։ Ես խնդրեմ դու պատրաստվի, ահա։ Եվ մինչ սիրելի հեռուստադիտողներ Սերոժը կպատրաստվի եւ կերգի մեզ բոլորիս համար, եւս մեկ անգամ ուզում եմ ներկայացնել մեր նախագծի գործընկերներին։
Armenian Evening նախագծի հովանավորն է 911 Detox Center-ը, եթե դուք ունեք խնդիր, ունեք վնասակար սովորություններ, ուզում եք ձերբազատվել եւ չեք կարողանում, չգիտեք ինչ անեք, ապա հոգ չէ, մտածելու կարիք չկա, 911 Detox Center-ը այն կազմակերպությունն է, որը կօգնի ձեզ եւ յուրաքանչյուր մարդով ունի այդ խնդիրը կվերադարձնի լիարժեք կյանքի հեռախոսամարն է 409-9911. Մեր նախագծի գործընկերն է Armenian Maf Club-ը, մաֆիա խաղի սիրահարները այսօր հոգ կարիք չունեն մտածել որտեղ հավաքվեն, որտեղ հավաքվեն, որտեղ միասին ժամանակ անցկացնեն, որովհետև Բրբան քաղաքում Armenian Maf Club-ը վայր է, որտեղ հավաքվում են բոլոր հաճելի մարդիկ, լավ ժամանակ են անցկացնում, խաղում են մաֆիա, մի խոսքով իրոք լավ երեկո։ Armenian Maf Club հեռախոսամարն է 424-408-40-40։ Եվ պատրաստ ենք։ Իհարկե։ Եվ այսպես իրել հեռուստադիտողներ, այս պահին Armenian Evening հաղորդաշարի ընթացքում, ուղիղ եթերում հենց այս պահին Սերոժ Խաչատրյան միասին լսում ենք Պարտեզում Վարդեր բացված, եւ բոլորս միասին մեր հեռուստացույցերի առաջ նույնպես երգում ենք այս երգը։ Պատրաստ ենք։ Գնացինք։ Խնդրեմ։ Արտեսում վարդեր բացված կսպասեմ սոխակին, առանց սոխակ թարամած կարոտ եմ պսակին, առանց սոխակ թարամած կարոտ եմ պսակին. Să-ți dă doar
Bravo, șnorakal am, șnorakalțiun anchap Seroj jan, hrashali yerki, hrashali katarman hamar, irok ժողովրդական երգեր, բրավո, կատարումդ հիասքանչ, տաղանդ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ շատ Արմեն ջան, ձեզ նույնպես, նորից կրկին անգամ AMG-A հեռուստաընկերությանն եմ շնորհակալ, որ ինձ հյուրընկալեցիք, և շնորհակալ եմ նաև քեզնից, ձեզնից, շնորհակալ եմ, շնորհակալ եմ, որ ինձ հետ լավ հարցազրույց ունեցաք, դե քեզ էլ նորանոր հաջողություններ, շնորհակալ եմ, քեզ էլ նորանոր երգեր, նորանոր հաջողություններ, շատ լավ։ Եվ սիրելի հեռուստադիտողներ, իսկ մենք արդեն կհանդիպենք հաջորդ 5 շաբթի, ինչպես միշտ, երեկոյան 22:30 AMJ հեռուստաընկերության ուղիղ եթերում։ Ինչ եք անում դուք այս պահին, անհամբեր սպասում եք մինչ մեր մյուս եթերը։ Բարի գիշեր։ Նախագծի հովանավոր 911 Detox Center.